Սիրելի հայրենակիցներ, քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցին իր ողջույններն ու օրհնություններն է փոխանցում ձեզ եւ ուրախ ենք, որ միացել եք մեզ այսօրվա մեր հայտագիրը վայելելու։ Ամեն կիրակի ժամը 11-ին միասին հավաքվում ենք Աստծուն պաշտելու երգերով, խոսքով եւ հաղորդակցությամբ։ Զուգահեռ գործում է Կիրակնորիա դպրոցը, Պատանյաց եւ Երիտասարդաց դասարանները իրենց հրաշալի ծրագրերով եւ ծառայություններով։ Մեր հասցեն է 7400 Tahanga Avenue, North Hollywood, 91605. Հեռախոսի համար 818-242-9213. Website coachurch.org. Ցանկացած տեղեկություն ստանալու համար կարող եք կապ հաստատել մեզ հետ։ Սպասում ենք Աստծո այցելությանը։ Նա չի ուշանում, նա երբեք չի ուշանում։ Եթե անգամ մենք ուշացած ենք կարծում, նա չի ուշանում։ Կարող ենք խոնարել մեր գլուխները միասին։ Բոլորս խոնարենք մեր գլուխները, ոչ մեկ կարևոր չի այստեղ, միայն Տեր Հիսուսն է կարևոր։ Տիրոջը ասենք մեր սրտի փափագները, մեր երազանքները։ Հալելույա։ Մենք այստեղ ենք, որ երկրպագենք քեզ, մեր սքանչելի Հայր։ Մենք մեր սրտից օրհնաբանություն ենք բարձրացնում քեզ։ Մեր երազանքը եւ մեր օրհնությունը դու ես։ Շնորհակալություն քեզ ամեն ինչի համար, սքանչելի Տեր։ Այսօր մեր աղաղակն է քեզ, որ քո այցելությունը լինի երկրին։ Այսօր մեր կանչն է դեպի քեզ, որ դու քո հրաշափառ ձեռքերը երկարես մեզ վրա։ Խոսիր մեզ այսօր, օգնիր մեզ այսօր կանգնելու քո առաջ հաղթական կյանքով։ Օգնիր մեզ ապրելու այնպես, ինչպես որ քո սիրտը ուրախ կզգա։ Եվ մենք շնորհակալություն ենք ասում քեզ։ Մենք քո տաճարի մեջ, քո խորանի մեջ, քո ողորմությունների մասին ենք մտածում։ Եվ թող շուտով հասնեն մեզ քո ողորմությունները, ով Տեր։ Այս աշխարհի խառնաշփոթի մեջ մեր խաղաղությունն ու հանգստությունը դու ես։ Այս պատերազմների լուրերի մեջ մենք միայն քեզ ենք նայում, ով Տեր, որովհետև քո խոսքն է ասում, որ դու ես պատերազմներ լրացնողը, եւ դու ես երկրի խաղաղություն տվող Աստվածը։ Մենք շնորհակալ ենք քեզ ամեն ինչի համար, եւ այսօր էլ աղոթում ենք, թող այսօրվա կամ մեր քո առջև կանգնելը լինի Տեր, ինչպես որ զավակները հոր առաջ կկանգնեն եւ կխնդրեն և կվայելեն և կփառավորեն։ Շնորհակալ ենք քեզ ամեն ինչի համար, և հիմա խնդրում ենք, թող որ ամեն սիրտ բացվի քո առաջ, ամեն հոգի այսօր ընկալի քեզ և կարողանա քո ներկայությունը ընդունել, և ամեն սիրտ, որ հանձնված չի քեզ, ով Տեր, ես աղոթում եմ, որ դու հպվես ամենքին և համոզես Սուրբ Հոգի ամեն մեկիս, որ առանց քեզ չունենք կյանք։ Դու ես միայն ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Շնորհակալություն քեզ։ Ամեն, հալելույա։ Փառք լինի Հիսուսին։ Պատրաստ ենք փառաբանության։ Պատրաստ ենք։ Այո։ Այո, հիմա տեսնենք ո՞նց եք դուք պատրաստ։ Եթե դուք լավ պատրաստ լինեք, գիտեք մենք միշտ պատրաստ ենք։ Ենք մենք Փառքի Տիրոջ առջև, լցված նրա օրհնությունով, ամբողջ մեր սրտով, հոգով եւ զորությամբ։ Ես պաշտում եմ իմ Տիրոջը, ես պաշտում եմ իմ Տիրոջը, ես պաշտում եմ իմ Տիրոջը, հոգով եւ ճշմարտությունով։ Ես պաշտում եմ իմ Տիրոջը, ես պաշտում եմ իմ Տիրոջը, ես պաշտում եմ իմ Տիրոջը, հոգով եւ ճշմարտությունով։
Միասին ասենք Տերը կգնա զորքերի արջևից Հրեշտակների փողից այնօր Նա է թագավոր ողջ երկրի վրա Տան փառքը նրա Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Հոգով և ճշմարտությունով Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Հոգով և ճշմարտությունով Այսպես հրաշալի օրհնությունով ծափերով Քերի արչեվից քրեշտակների փողից այնօր Նա է թագավոր Միասին Տան փառքը նրան Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Հոգով և ճշմարտությունով Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ Ես պաշտում եմ իմ տիրոջը Հոգով և ճշմարտությունով Նա կհայտնվի հավատարմությամբ Նա կհայտնվի հավատարմությամբ Արդար կդատի ազգերին Աչքերն են կրակ Տերանը սրած դուր Առյուծն է հուրայի Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ Տիրոջը հոգով եւ ճշմարտ Բոլորս միասին կարող ենք երգել Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Ես պաշտում եմ իմ տիրոջը Հոգով եւ ճշմարտությունով Հոգով եւ ճշմարտությունով Հոգով եւ ճշմարտությունով Ամեն, հալելույա։ Այս հենց հոգով ճշմարտության պիտի երկրպագենք, պաշտենք, փառավորենք, որտեղ մեր Աստված ընդունում է այսպիսի երկրպագություն եւ պաշտամունք։ Ամեն։ Գիտեք, մեր Աստվածը տկար մեկը չի, անկարող մեկը չի, նա ամենակարող եւ զորած Տեր է։ Հալելույա։ Դու այդպես գիտես Տիրոջը։ Ամեն։ Մի հրաշալի երգ պիտի երգենք, բայց երկրպագելով նրան, մեծ արելով նրան, այս երգը իսկապես նկարագրում է նրան, ով գահի վրա նստած է, ում ձեռքերի մեջ ամեն բան կա, ամեն իշխանություն եւ զորություն։ Հալելույա։ Անհաս լույսի մեջ Սուր հրեշտակների հետ Ամենակալ աստվածն է Արքա ամենազոր Միասին կարող ենք երգել Նա ով գահի վրա է ով ապրում է Փառքի անհաս լույսի մեջ Սուր հրեշտակների հետ Ամենակար աստվածն է Արքա ամենազոր Նորից
միասին ասենք նրան նա երկինքը եւ տեսնում եմ հիմա երեսը քո քոհեության հետ երկնայի թող միանա դեր իմ հոգին բաց է երկինքը եւ տեսնում եմ հիմա երեսը քո քոհեության հետ երկնայի թող միանա բոլորս միասին կարող ենք ասել բաց է երկինքը Եվ տեսնում ենք հիմա երեսը քո քո էության հետ երկնային թող միանա դեր իմ հոգին բաց է երկինքը Եվ տեսնում ենք հիմա երեսը քո քո էության հետ երկնային թող միանա դեր իմ հոգին մեկ ձայնով Երկրպագում ենք մեկ ձայնով, կեզ մեծարում ենք մեկ ձայնով, երկում ենք պարքեց ալելույա։ Մեկ ձայնով, երկրպագում ենք մեկ ձայնով, կեզ մեծարում ենք մեկ ձայնով, երկում ենք պարքեց ալելույա։ Արք Հիսուսին գուզեմ մեզարել Աստծո խոսքով Սամոսներով դերոջ արջև երտան։ Ով դեր թուն մեզի աբավեն եղար, ազգ է միջև ազ, ներնելուն ձնալենեն առաջ, եգրի
եւ աշխարհի ստեղծվել են առաջ հավիդենից միջև հավիդյանս թուն ես ասված թուն մարդը փոշի գդարցնես ու գսես ետ դարձեք մարդոց որդիներ վասնզի հազար տարին քո արչեւը երեքվան բեսը որ անցավ կամ քիշերվան բահումը բես գնգում ես սանոն երասի բես կլան արդուն կամանչացած խոդի բես կլան արդուն գսագի ու կգանաչնա իրգունը կգդրվի ու գչորնա վասնզի քու պարգութենետ կմաշինք եւ քու սրբդութենետ կխրովինք մեր անօրենթյուններն ալ քու արչեւը դե մեր ծածուկ մեղքերը քու երեսիդ լուսի մեջ դրիր վասնզի մեր բոլոր օրերը քու պարգութենոտ կանցնի մեր դարիներն ալ ծնորքի մը բես մեր կյանքի դարիները 70 են եթե զորութենով 80-ը լան դագավին անոնց պարկը աշխատանք ու ցավ է վասնզի անոնք շիտով մի դանցնին ու մենք մի դիտրչինք եւ հիմա դեռ ով կիդե քու պարգությանը զորությունը եւ քու սրտմդությունը քու վախիդ համացայն քանզի ուր գրնամ երթալ քո հոգի հետ եւ քու երեսետ ուր գրնամ փախչիլ եթե երգինք ելեմ թուն հոնես եթե թժողնալ անգոյնս ընեմ ահա թուն հոնես եթե արշալույսին թևերն ալ առնեմ եւ զովուն վերջի ծայրերն ալ փնագիմ հոնալ քո ածսերքը զիս պիտի առաջնորդե ուրեմն գխնդրենք թարցիր ով դեր միչև երբ կթաք ու ծարաներուտ կանուխ գշտացուր մեզ քու որմութենովըդ որվեսի ծնձանք եւ ուրախը լանք մեր բոլոր օրերուն մեջ ուրախացուր մեզ այն օրերուն չափովը որ դեռ մեծ սիր այն դարիներուն չափովը որ չարիք տեսանք ու հիմա թող երևնա քու քորձդ քու ծարաներուտ եւ քու փառքդ անոնց որդիներուն ամեն Այսօրվա եմ պատկամս կուքա հետևյալ նույթով, ավելի մեծ երանելիություն։ Հիտենք մենք իրարու երանելի գսենք, երանի քեզի, որ այսօրվա հատվածը, որ ձեզ հետ պիտ բաժնեցիմ, հատված մն է, որ գինմը Հիսուսի քորձերը կտեսնե, եւ Հիսուսի քորձերը տեսնելով գսկսի խրախուսվիլ, քաչալերվիլ, եւ համարը եթե տնենք բադին վրա, պիտի տեսնեք ինչ կսե, Ռուգաս 11-րդ գլուխ 27-րդ համարը, հետևյալը կսե, հաջորդ սլայդը այս համարն է, կսե, երբ անիգա, այսինքն Հիսուս, այս բաները կխոսեր, ժողովրդին մեջ են գինմը, իր ցայնը վերցուց եւ ասավ. Երանի այն որովայնին, որ քեզ գրեց, եւ այն ձիձերուն, որոնք քեզի գատ տվին. Հիսուս փոխանակ շնորհակալություն հայտնելուց էր, «Վայ, ինչ անուշ խոսքեր գսես, այո, մայրս երանելի է, լավ որ խելքդ գլուխդ եկավ, էլ գին, հասկացար իմ մայրս նշանավոր գին է»։ Չսավ, նայցեք ինչ սավ, մանավանդ երանելի են, անոնք, որ Աստծո խոսքը կլսեն եւ կբահեն։ Որ Հիսուս ջան, բահմը քեզի հարցու փորձնենք, Մայրդ երանելի չէ։ Ինչու՞ չի կաչալերեցիր այս կնգան, որ քեզ քո մայրդ երանելի գսե։ Վերջապես մենք հրճագեցինք զինքը դիրամայր։ Թուն գալբադվես դիրամայրը, այդպես կխոսես։ Քոնե ասեմ որ քուիրիկ շիտակ է, բայց ավելի կարևոր բաներ կան աշխարհի վրա։ Անալ չի սա։ Հետաքրքիր է։ Well, as bug, okay, for Jesus, Tever Hamazer, այդ խուլին եւ համրեն եւ թևերը դուրս գալով խուլը սկսած էր լսել եւ խոսել հետաքրքրել խոսել եւ լսել եւ վերջը պատկամը երբ որ գարցակ Ղուկաս 11-րդ գլխում մեջ կտեսնեք որ ինչպես թևերը ելան եւ բարբվեցավ Հիսուս արագ մտավ թևերը քացին եւ վերաթարցան տեսան որ օ դունը բարապ է երթալով 7 ավելի զորավոր թևեր արին եւ փերին որովհետեւ այդ դան մեջ գործեն եւ այդ ցանկը գործանեն այս գինը լսեց ավիգա եւ ասում ասի մարդ ինչ բաներ կխոսի ասի իրապես հոյակապ անցմն է առավել եւս այս գինը տեսած էր հրաշները հմայեցավ ուրախացավ ասես տեսնելով you know
Անցնասեր չլամ կամ մի խորիկ որ հբարդության հոգեով գսեմ ասի գա Շատեր իմ մորս մոլեցած են ասած են վայ ինչ փախտավոր մայրես երկու հատ դղա ունիս որ հովիվ են մեկ հատ աղջիկ ունիս որ հովուհի է Ոչ թե եկեղեցի հա բայց հոգեվոր կորձի մեջ է գծարայը Մայրս չի ասած իրենց մանավանդ ավելի ուրախ եղեք դուք Աստծո խոսքը կլսեք եւ կբահեք Իշմա ասան ուրած է հա այո Հիսուս ճուրեցավ Հիսուս անկեղծությամբ սա ավելի կարևոր Անշուշտ իրավունք ունեին շատեր որ մորս կնալեն եւ պատճառ ունին ոչ թե ինձ համար քանի որ ես ամենադգարներն եմ բայց երևս չիդակ բան մռած էր եւ երևս արժանի էր քաչալերվելու կնահատելու սակայն խորհուրդը որ գուզեմ ձեր մտքերը առաջնորդել հետեւյալն է գինը երանելի գուտա քարիներդ ձեր կենիդ մի վերցնեք հայց հարցնեմ քարիներդ ուրիշներու հարաճ խաղաց կտեսածեք, ուրիշներու հաջողությունը տեսածեք, ուրիշներու մեջ լավ բաներ տեսածեք եւ երանեի ասածեք։ Եթե հասկացաք հարցումը, գլուխներ կրնակ շարժել, այսին ուրիշներուն երանելիությունը տեսածենք եւ իրենց երանի ասածենք։ Լավ է գրեց ասի։ Բայց բամը հարցնեմ, երբ որ երանելի է գսես, երանելի գսես, սրդիդ մեջ ինչ կա։ Ինչ մը խորը պիտի մտնամ աս նյութին եւ քեզի հարցնեմ արդյոք այս գինը որուն անունը չի հիշվիր ինչ հոգիով երանի եսավ եւ քեզի ալ հարցնեմ երբ որ ցուն երանի գսես ինչ հոգիով գսես ադեններ արդյոք սրդիդ մեջ այդ խոսքը ասես երանի քեզի բայց երանի ինձի որ քու դեղը դլամ ծեվո մայսպես բարի նախանցմը վերջապես այս գինը Եթե որ Հիսուսին այցավ եւ Հիսուսի մայրը նշмарեց, ասա Երանի իմ դղաս քեզի վեսըլար։ Չեմ գիտեր դղա ունեցած է կամ ոչ։ Ով ճուզեր, բամը մտածե Հիսուս հրաշքներ գներ, թևեր կհաներ, վարդապետական քարոշչություններ գներ, որ մարդիկ կհմային, այս արդու կգարթայի Մատթեոս 7-րդ գլխում մեջ, եթե որ Լերան քարոզը վերջացավ, վերջավորության ասին, այս ով է, որ իշխանությունով կքարոզե։ Ժողովուրդ հմայեց, ով ճուզեր այս տեսակ մարդումը մայրը ալլա։ Right? Ամեն գին պիտի ուզի այս տեսակ անցի մայրը լար։ Բայց բահմը մտածի, եթե այս գինը գիտնար, որ մի քանի ամիսներ վերջ Հիսուս պիտի հալածվեր, պիտի քարգոծվեր, պիտի թքեին վրան, խաչը պիտի հանեին, նույն ադեն երանի պիտի սեր։ Երբես պիտի սեր, վայ երանի ես կում ամադը լայ, որ ես ցավըդ քաշե։ Նո, այն ադեն լման դարպերը սկացում պիտի ունենար, որ վաղ, իրավ, Բայց եթե գիտնար նույն ադեն որ 3 օր վերջը հարություն մի դառներ Հիսուս եւ այդ հրաշակորզությունը փրկությունը մի դեր իր երանի եսելը շատ դեղին էր։ Սա հարցումս քեզի այսօր ցուն եւ որ երանի գսես ուրիշիմը։ Նախ ինչ հոգեով գսես։ Ինչ մտայնությունով գսես։ Փարի նախանց կա եւ մենք ադիկա կքաչարենք, բայց ադեններ մենք փարի նախանցով չեն գսել։ Օ երանի եսալ այդ բենտլին ունենայի։ Երանի եսալ այդ մեծ դունու ունենայի վերջը գտեսնես ու շատ ուրախ եմ քեզի համար գսես բայց սրդիդ մեջ ահ գսես իրեն ցուն կողավազակ եթե դեն գերտած կխոսես այս շատ ավոր հետ կխոսես լավ է ինչ ուրախ եմ որ ցուն ունես ասպաները ցո բամը սիդդ քնե եւ որ ուրիշին երանելի գսես իրավ ուրախ ես անոր համար Պարզապես այդ հարցումը կուզեմ հարցնել։ Քանի այդ հարցումը կարևոր հարցումն է, որ մենք մեր անձերը կննենք, բայց երկրորդ մասը իրականության մեջ քարոզից մեկ մասն է։ Քարոզից գլխավոր մասն է։ Գսե, բայց ավելի երանելի են։ Եթե գնանք հաջորդ սլայդը դնել, ավելի երանելի են։ Ասկե մեկադալանտի։ Ավելի երանելի են անոնք, որոնք ինչ գսե, Աստծո խոսքը գլսեն։ Եվ Աստծո խոսքը կբահեն։ Հետաքրքրական նյութ մտածեց այդ բաժնեքսիմ, այս եկող 10 ռոբեներում մեջ, կուսամ ձեր ուշադրությունը գրնամ լավակույնս ծևով ունենալ։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը գսե Երանի անոնք կամ անոնք, որոնք խոսքը կգադարեն։ Այս խոսքը գադարողները եղեք եւ ոչ թե միայն լսողներ։ Հիսուս ինքը ասաց,
այս արդուկը գարթային օրեն, ծավ այն անձը, որ այս խոսքերս կլսե եւ կգադարե, կնմանի այն անձին, որ իր դունը վեմին վրա շնեց։ Անձրևներ եղան, փոթորիկներ եղան, քեդերը բարձացան, բայց իր դունը հաստատ մնաց։ Ան որ կգադարե Աստծո խոսքը, ան որ չի գադարես, անիկա հողի վրա դունը շինեց, եւ անձրևներ եղան, հողը փոթորիկ եղավ, քեդերը բարձացան, դունը կորցանեցավ։ Սա գադարելու մասին է, անոնք որոնք Աստծո խոսքը գադարեն։ Հոստեր գադարել չսեր, հոստեր լսել գսեր, բայց բահմը խոսքը լսելու մասին շեշտենք, լսել։ Գիտեք, ամեն մարդական չունի, եթե հիմա ձեզի հարցնեմ, ով իմ ձայնս կլսե, ամենը ձերք պիտի վերցնեք, եթե մեկ հոգի ձերքը չվերցնի, ես պիտի ենթադրեմ, որ այդ անձը չի լսեց, կամ չի հասկացավ, այն երկու նկարելություն է, բայց լսել գա, լսել գա։ Քանի գիներ, ասիկա ձերքերը մի փարսացնենք, եթե ամուսինի ձերքովն է, քանի գիներ կքանկարիք, որ ձեր ամուսինները ձեզի մտիկ չեն ուներ, մի փարսացնենք, քանի գիներ ինձի ու քան կքանկարեն, ամուսինիս հետ կխոսիմ, կխոսիմ, մտիկ չուներ, չի լսեր, վստահ ես չի լսեր, կլսե, ականջունի, այո, կլսե, թեստի կացած է ականջունի, կլսե, այո, չի լսեր փայց, ուա լսել գա, լսել գա, մենք հայերենի մեջ լսել գա, կսենք, և մդիկ ընել, հասկնալ, կարևորություն տալ։ Հիսուսի խոսքը հետևյալն է, երանի անոնք, ավելի երանի են անոնք, որ գլսեն, ոչ թե, հիմա ձեզ ես եմ, աստեղ հիմա քանի հոգի կա, շատերդ գլսեք, բայց չեմ գիտեր, շատերդ մդիկ գնեք, թե չէ։ Պատճառը, որ մդիկ չէ գնել շատերդ, քննություն չի գա ասկե վերջը։ Սո մեկ ձեզ պիտի չարցնեմ, հովիվի ինչ խոսեցավ։ Բայց եթե գիտնակ, որ բիդիկա մեկը քեզի հարցնե, հովիվի ինչ խոսեցավ, I bet you, ամեն մեկերից պետք է սկսիք նոթակրել, որպեսզի ամոթով չմնաք, ինչ խոսեցավ, այո, պետք է ինձ։ So, բիդի ուզեք հասկնալ, բիդի ուզեք լսել, Հիսուսի խոսքը անգա է, որ երանի լսողները լան, մդիկը նողներ, հայերեն փարը թերևս ասոր, աչքդ, ականջդ վրան տնես, լսես, ականջալուրը լաս։ So, այսօր աշխարհի վիճակը քանիներդ ընդունած եք, որ վատ պայմաններում մեջ ենք, եւ մենք պետք ունենք Աստծո խոսքը լսելու, մեզի խաղաղություն տալու։ Քանիներս մտահոգված են, քանիներս չենք վախ կա մեր սրտերի մեջ։ Գրնա Ալլա, իրականության մեջ անցյալ երեք շաբթի գիշեր, երբ դողոց տեքստ կնե, եսի չէ գիտեր, եսի վաղը գրնա համաշխարհային երրորդ պատերազմը լալ։ Սո իրենց հրավիրեցի, որ միասին սուպկիքի սերդողությունը մտի գնենք։ Վեց հոգի կարևորություն չի տվավ, երկու հոգի կարևորություն տվավ, եկավ, լսողներ եւ մտի գնողներ։ Եվ հաջորդ օրը համաշխարհային երրորդ պատերազմը չեղավ, բայց պատերազմը սկսավ, եւ չենք գիտեր գնա պատերազմը շատ ավելի փարթանալ, դերը դա, որ չի փարթանա, բայց գրնա փարթանալ։ Արդյոք քեզի ինչ խաղաղություն ու դա այսօր քո կյանքիդ մեջ։ Անցյալ շաբաթ օր, ոչ երեք, մեկ շաբաթ առաջ հուղարգավորության մեջ գտնվեի, եւ հուղարգավորության մեջ երկու հովիվներ Աստծո խոսքը գարթացին, գարթացին եւ զիս խրախուսեցին, քիշերը քունս փախցուցի, երբ քունս փախցուցի քիշերը, իրենց տված համարները միտքիս մեջ եկան, բոլոր քիշերը, աստուծմերը, անոնք լսեցի Աստծո խոսքեն, եւ գրցա քիշերը արդուն եղած այդ այդ խոսքերը ես հանդարտեցին փոխանակ, որ պիտի կնանամ, պիտի կնանամ, պիտի կնանամ, բայց չեմ գնալ կնալ։ Սա ցեզի մի քանի համարներ կարդամ, պիտի գրեք։ Ես վստահ եմ, որ Աստծո խոսքը ցեզի խաղաղություն պիտի տա։ Նայեցեք ինչ կսե Հակոբ, երբ որ վախի մեջ էր, անաբահով վիճակի մեջ կճամփորդեր, թեպի անորոշ աբակա, դերը իրեն մոտեցավ, եսավ, ես եմ Եհովան, քու հորդ Աբրահամին Աստվածը, Իսահակին Աստվածը, այդ երկիրը, որուն վրա թուն կբարգես, քեզի ու քո սերունդիդ պիտի տամ, ահա ես քեզի հետ եմ, ամեն ուր, որ երթաս, քեզ պիտի պահեմ, քեզ այս երկիրը պիտի թարցնեմ, քանզի մինչև որ իմ քեզի ըսածս չունեմ, քեզ պիտի չթողեմ։ Երևակայեցեք մեկը, որ վախի մեջ է, դեր ու կայրեն հատեսակ խոստում ու գուտա։ Ես այի մեջ կգարթանք, մի վախնար, քանզի ես հիմա քեզի հետ եմ, մի զարհուրիր, քանի որ ես քո Աստվածդ եմ, քեզ պիտի զորացնեմ և քեզի օգնություն պիտի ենեմ, ու իմ արդարությունս աչովը, արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ։ Մովսես բոլոր Իսրայելի ժողովուրդը, երբ որ գարմիր ձովը իրենց առջևն էր,
Եկիպ դոսի պանագը իրենց եդևներ, ասված Մովսեսի խոսեցավ և Մովսեսի իր պերանը պացավսավ, ուժովցեք և կաչ եղեք, մի վախնակ, ուղանոնց երես են մի զարհուրիք, կանձի ձեր դեր ասվածը, ինք ձեզի հետ պիտի երթա, անիկա ձեզ պիտի չթողու, երեսը պիտի չծկե, և անգետքի ինչ պատահեցավ, գարմիր զովը պաշնվեցավ. Սաղամոսներում մեջ կգարտանք, ասված մեր աբավենն եմ զորությունն է, նեղություններում մեջ միշտ պատրաստ է օգնելու, անոր համար պիտի չվախնանք, թեև երկիրը փոխվի, պատերազմները լան, լեռները ձովուն մեջ տեղը ձրին, ծկվին, թեև անոնք չուրերը քորան ու բղդորին, լեռները թողան անոր ուրենալու ադենը։ Բարձրելու ինձ ածկոցին դակ բնագողը, ամենագարողին հովանավորության դակ պիտի հանգչի, դերոջ համար պիտի ասեմ իմ աբավենս և իմ ամրոցս է, իմ աստվածս, որոնք ուսամ, որոնք ուսաստում։ Այս խոսքերն են, որ երբ որ գլսես, ագանչ կուտաս, մտիկ կնես, գիշերը բարգած ադեն այս խոսքերը, քու միտքդ կուկա, քեզի խաղաղություն կուտա, հանգիստ կուտա։ Հիսուս ինքը իր աշակերտներին հետևյալը ասավ. Իմ խաղաղությունս կուտամ ձեզի, ոչ թե ինչպես աշխարհս կուտա, ես ձեզի կուտամ, սրդերնիդ չխրովի։ Դու Աստծո խոսքը գլսես, Oh, by the way, so hearts bidi tsezi knutyun bidi chan sut khosetsa bidi knenk tsezi kich verche bidi hartsnenk inch ge hishek che sut chi khosetsa parzavs kaniner et imatsak asiga husam vor lsetsik inch padayet inch khoska hose hachort masse asso khoska bahe an yeraneli aveli yeraneli ayn ants vor glse ayl khoskov lsets as khostumnere yev gbahe Գիտեք, բահել փարը հետաքրքրական փար է։ Բահել փարը գադարել չի նշանակել։ Քանի որ շատեր կան, որ կգադարեն Աստծո խոսքը, բայց չեն բահել։ Չեն գիտեն Աստծո խոսքը, Աստծո խոսքին կհնազանդին, չեն բահած։ Բահել փարը հոսքի հետևյալն է. քանցիպես ընդունիլ։ Հասկանալ, որ այս քիրքը, որ մեր ցերկերում մեջ ունինք, կանցմն է։ Կանցմն է, որ կբահես։ Բայց այս բահելը ոսկի բահելուն պես կամ քեշ բահելուն պես չէ։ Գիտեք, քեշը երբ որ բահես, մեր ընտանիք են մեկ անցնել երկու շաբաթներու ընթացքին, կողմը տավ իրենց տունը, անունը չեմ ուզել տալ։ Բայց այդ քեշերը, որ բահած էին, այդ ոսկիները, որ բահած էին, փվելավ։ Այդպես բահել այս խոսքը, եւ շատ հավատացյալներ կգնեմ, շատ ընտանիքներ կգնեմ, հայեր գիտեմ, որ այս խոսքը ինչ կնեն, թարագին մեջը գտնեն, ասեն, շատ հարկի է, չլավ պանաս։ Մեծ մամաս ինձ դված է ասիկա։ Այս քիրքը այդ տեսակ բահել չէ, այս քիրքը բահել է այնպես, որ իբրև քանց մեր սրդերում մեջ ունենա։ Բահենք զան, հարգենք զան, արժեքավորենք զան։ Այդ արժեքավորելն է, որ այս Հիսուս կսե, հասկնաս խոսքին արժեքը, ինչպես որ մի քանի գիրագիներ առաջ Մարիամի համար ասինք, թե ինչպես Մարթային քույրը Մարիամ Հիսուսը արժեքավորեց, անոր ոտկերուն ներքևը նստավ, անոր խոսքերը լսեց, նույնս է, որ արժեքավորենք, քանի որ ասի, Աստծո խոսքն է։ Արժեքավորենք այնպես, որ հասկնանք այդ կարևորությունը, շատ կարևոր է, արժեքավոր է, հինգ հատ օրինակ պիտի տամ պատկերներ ձեզի, արժեքավոր է Աստծո խոսքը իբրև կանց, լսի ձեզի, քո խոսքը իմ սրդից մեջ բահեցի, քո խոսքը իմ սրդից ցնծություն, ուրախություն եղավ, քանի որ քո անունը կոչվեցավ հոնդեղ, ասիկա Երեմիա 15:16, այս խոսքը, Աստծո խոսքը ընդունենք իբրև պաշտպանություն մեզի, Երբ որ սատանան գուկա քեզի գործե, որ մեղ կործես, Աստծո խոսքը որ քեզի պիտի պաշտպանի։ Հիսուս Աստծո խոսքն է կործածեց։ Կործածեց ինքը իբրև քու պաշտպան, գսե իմ սրդից մեջ պահեցի, որպեսզի ինչ։ Որպեսզի քեզի թե մեղ չկործեմ, քանի որ ադե որ պիտի պաշտպանի։ Գրագի պես օգտակարձեն ինքը։ Երբ որ ցուրտ է ցուրսը, չարություններ կան, նեղություններ կան, ասիկա քու վարարանն է, որ քեզի պիտի դակցնեք ու սիրտդ պայքարելու ցուրսի աշխարհին հետ։ Սո գրագը միշտ վարած բահ է, խոսքը մեջդ բահելով։ Չաղացքի անիվին թարցնող ցուրին պես ընդունե ասիկա։ Երեք ցուրն է, որ պիտի կա, որ անիվը թառնա, որպեսի չաղացքը աշխատի։ Այնպես մերե, որ չաղացքը որ ցունես, քու կյանքը դե թող Աստծո ցուրը թառնա խոսքի միջոցով մեջդ բահելով։ Հինգը դագարանի մեջ կգարցանք լապտերը եկեղեցի մեջ միշտ վարած պետք էրլար։ Եվ քահանաներուն ասած էին, որ միշտ յուղ թիր լապտերի մեջը, the lamp, have oil in that lamp։ Քահանաներուն բարդականություններ ամեն օր պետք է յուղ տնեին, որ լույսը չմարի։
Աստծո խոսքը մեր լույսն է։ Երբ որ կգարթանք յուղը կսկսի մեզի լույս տալ, որ Աստծո հոգին է խոսքին միջոցով։ So այնպես արժեքավոր է, քանի ները դուն ունիք, եւ դունը trust deed ունիք, ավելի շատ, yeah, title deed ունի։ Քանի ները գարնեք եւ title deed-ը կբադրեք։ Ընդհանրապես կբահեք այդ title deed-ը։ Ադի քու դանդ title deed-ին մեզ, քու յանքի title deed-ը հոս է։ Use it as your own title deed. Մուրհագը հայերենով, բահեզինքը, այդպես կանցիմը պես, որ չէ ուզեր գործընցնել, չէ ուզեր կողցվի կեզ մեջ, չէ ուզեր արնվի։ Հիմա հարցումս վերջացնելու համար հարցեմ, ինչպես կնես ասիգա, ինչպես կնես ասիգա, հետևյալ ձևերով, Աստծո խոսքը է, սրդիդ մեջ բահե, սրդիդ մեջ, Աստծո խոսքը նաև սիրտը գսե մեր գամքի կետրոնն է, այլ խոսքով գամքիդ հպատակեցուր Աստծո խոսքը, թող գամքիդ, գամքդ անոր հպատակի, bring your will to the word of God, եւ ընդունի զանգա իբրև, քու առաջնորդը, հնազանջյով, դեսե ով իմ Աստվածս քու գամքդ կատարել փապակեցա, եւ քու օրենքդ իմ սրդիս մեջ բահեցի, Աստծո խոսքը միշտ արժևը տիր, այլ խոսքով միշտ հասանելի դարձուր, որպեսզի կարենաս փանալ եւ գարցալ, անորոմար գսե քու պատվիրանքները, քու խոսքդ ոսկի են, ու ազլի ոսկի են ավելի սիրեցի, քու վկայությունները զարմանալի են, անորոմար իմ անձս զանոն կբահե, հաջորդը հարցումներդ, հարցումներուդ պատասխանը Աստծո խոսքեն կդիր, հետաքրքրական է, ասի երբ որ մտածե, քանիներ Հիսուսի ժամանակ քահանաներում կացին հարցում հարցնելու, փոխանակ Հիսուսի երթալու, ամեն ինչ որ գարթակ, անոր հարցում ուներ, ովև է նյութի շուրջ, քահանային երթալով չի հարցուս, Հիսուսի մասին ինչ կխորիս, Հիսուսի ինչ կսե այսօր մասին, նա, ուղղակի Հիսուսի կացին, Հիսուս է իրենց պատասխանները, Հիսուսի կնա, ամենամեծ առանձնահատկությունը, որ ունենք մենք Աստծո խոսքը լսելու, Հիսուսի խոսքն է, Հիսուս ով է գիտեք, Աստծո խոսքն է, Բանը Աստծո կով է, Բանը աշխարհ եկավ, Բանը մարմին արավ, մեր մեջ բնակեցավ, Աստծո ներկայությունը մեր մեջն է, այս խոսքը մեր մեջն է, դեռ մեզի դված է, եւ վերջապես միտքդ, ինչպես կրնաս, միտքդ միշտ խոսքին վրա կենտրոնացուր, առաջին Սամոսը հետևյալը գսե, գսե երանելի է այն մարդը, իրապես երանելի է, որ ամփարիչներուն խորհրդի մեջ չկալեր, մեղավորներուն ջամփու մեջ չգնար, ծաղրնողներուն նստած է չնսիր, հաբա, անոր հաջությունը Աստծո օրենքին մեջ է, եւ քիշեր ու ծորեկ անոր վրա կմտած է, հալելույա, բահմը մտած է ինչ առանցնաշնորում ունիս, թուն իմա, Հիսուսի գսես, երանելի մամատ, որ քեզի ձնավ, Հիսուս կթարնա քեզի, նո գսի, նո, մամաց իր դեղ ունի, կհարքեմ զինքը, կսիրեմ զինքը, բայց կուզես իրական երանելություն, թուն ունիս այդ երանելությունը, ավելի երանելի ես, եվ որ Աստծո խոսքը լսես, ուշադրություն կդարձես, մտիկ դնես, եւ կբահես խոսքը իբրև treasure, եւ անով քո առաջնորդությունդ կստանաս, Ամեն, աղոթենք, երկնավոր այդ փառք ու դանք քեզի, այս խոսքերուն համար, մարդկային խոսքեր չեն, ասոնք Աստծո խոսքերն են, ներկաղոթեմ, որ այս խոսքերը գյանք առնեն, մարմին առնեն, փնություն ունենան մեր մեջը, եւ մենք կարենանք այս խոսքերով մեր գյանքը կառավարել, փառքից համար, ամեն։ Փառք Հիսուսին իր խոսքի համար, ամեն, կարող ես ասել, որ Աստված խոսեց քեզ հետ, եթե Աստված խոսեց, ուրեմը լսել և կատարելը մեր կողմն է, և մենք դա պիտի անենք, եկեք միասին կանգնենք տիրոջ առաջ, մի հրաշալի երգով պիտի օրհնենք տիրոջ անունը, Դու ես որ լսում ես ինձ,
դու ես որ տեսնում ես ինձ Տխրության ուրախության պահի Իմ կողքին ես դու Դու ես որ տեսնում ես ինձ Դու ես որ տեսնում ես ինձ Տխրության ուրախության պահի Իմ կողքին ես դու Տարածանք մեր ձեռքերը միասին երգենք Մեծարում եմ Մեծարում եմ քեզ Օրհնանքը միայն քեզ Գառնաստո միայն քեզ Մեծարում եմ քեզ Մեծարում եմ քեզ Աղոքի լուրը կամ ես դու, իմ հոգու ընկերն ես դու, պատում ես ներկայության, քեզ եմ փափագում, աղոքի լուրը Իմ հոգու ընկերն ես դու Պատում ես ներկայության Քեզ եմ փափագում մեծարել երբ որ անոր արժեքը գիտենք երբ որ դիգինի արժեքը գիտես զինքը գկովես գկնահատես իրեն զաղիկներ գառնես համբույրներ գուտաս հագ գուտաս մինչև այն ամենը որ պանդեմիկի մեջ ես գծծնես քու մեծարումը դանոր նույն ձևով ամուսնի Եթե դեր Հիսուսը չենք ճանչնար, այս երկը երկենք պարզապես, քանի որ շատ քեղեցիկ երկ է։ Բայց երբ որ դեր Հիսուսը անձնապես կճանչնանք, գիտենք, որ մեր կյանքերը հեղաշրջած է, գիտենք, որ մեր աղոթները պատասխանած է, գիտենք, որ հրաշքներ ըրած է մեր կյանքերեն ներս։ Երբ որ երկես այս երկը, բորալով երկես, բայց ուսամ նոթան կբահես։ Ինչու, քանի որ գիտես, որ բան մի եղած է քո կյանքիդ մեջ, որ մարդ արարած չի եղած, այդ անձը, որ կմեծարես անիգայի։ Ամեն։
Եթե չունիս այդ զգացումը, քիչ առաջ Էդգարը ասավ, ես ասեմ, եւ քեզի համար նյութ է ասի, postpone meaner հարցը. Քանի որ շատերս կգարցենք, որ postpone-ենք ինքներն պիտի լուծվի, չի լուծվիր. Որչապ շուտ մոդենաս, որչապ շուտ ճանչնաս, որչապ շուտ հասկնաս Աստծո սերը, այդքան ավելի կծածկրես. Ես մի քանի անգամ ասած եմ, որ ասան կխոսեմ սրտիս մեջ կծածկրեմ, որ կամճնամ ձեր արջևը ծածկրել, քանի որ սխալ բան մգնեմ աս տարի քես վերջը գնամ վերաորել ինձ։ But it's really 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 important to know when we praise God, we honor God. Let's understand why. And the only reason we can really do that if we sense how much he loved us and he gave himself for us. And really understand how sacrificial love he has for us. May God bless you with that thought. We're going to finish with our last song. Բիտի վերջացնենք մեր վերջին երգով. Անգետը դուրս գելենք, իրարու շնորհավորենք, իրարու մխիթարենք, իրարու հակ գնենք։ Գիտեք, պանդեմիկը վերջացավ, թեպետ վանոնք, որոնք Երաննին ծածկած են, մի վախնակ, մի ամճնակ, ամոթ չէ, չենք այ բաներ, հսկուշությունը օքեյ է, բայց եթե աբահով գսկակ չծածկելով, ցեզալ չենք այ բաներ, այնպես որ ուրախ ենք, որ ասեք, դեր օրդնե ցեզի, բահե ցեզի, դերը երեսը բայձարացնե ձեր վրա, ողորմի ցեզի, դերը իր սերը, իր անհուն շնորհքը ձեր վրա բերեւ, իր խաղաղությունով ձեր յանքերը իրական խաղաղության մեջ հաստատե։ Վերջին երգը երգենք եւ անգետը ոստեղ են դուրս գուքանք։ Հալելույա։ Տերը մեր զորավոր ապավենն է։ Ամեն։ Մեր պաշտպանը, մեր վահանը։ Եկեք միասին փառաբանենք եւ օրհնենք Տիրոջը։ Ձափերով կարող ենք ասել զորության զորության Աստված մեր բեմն է մեր ապավենն է զորավոր է նա շուտով գկա զորության Աստված մեր բեմն է մեր ապավենն է զորավոր է նա շուտով գկա
Amen. Օրհնյալ շաբաթ ենք մաղթում ձեզ սիրելիներս, գնանք խաղաղությամբ, Տերը օրհնի մեզ։ Amen. Jesus.
Sırf uçağım